Էլեկտրաէներգիայի թանկացում դրամ թանկացում 1 գիշերվան ընթացքում Վահնիկում սալիկները նորից ճաքել են Ձերոնց առած սալիկներն են հանել զոքանչ հավաքածու Պետքա գնանք կերամա մարացից իտալական սալիկներ առնեին Իտալականը թանկ է Թանկ չի Թանկ է Թանկ չի Թանկ է Ասեցի թանկ չի Հայելի Թանկ չի Ու կարևորը իտալականա Չէ կարևորը թանկ չի Կարևորը իտալական Թանկ չի Իտալական Թանկ չի Իտալական Թանկ չի Իտալական չի Իտալական չի Գերամո մարացի Իտալական սալիկներ հասանելի բոլորին Ընդմիջում է ի՞նչ ենք ուտելու Ես խորոված եմ ուզում Ես այնքան սոված եմ որ մի ամբողջ հավի գրիլ կուտեի Ես գրիլ իշխան կուտեի Հավի դոշ գրիլի մեջ Ես խորովածով բրդուճ Grill Express-ը հնարավորություն է ընձեռում նաև պատվիրել գրիլներ արտերկրից Հայաստան։ Դուք աշխատեք, իսկ մենք կրակենք համեղ ընդմիջում ձեզ համար։ Ահա եկավ այլ նորը շատ սպասված, նոր կյանքի դռներն են տես բացված, Արջևում սարեր ու ճանապար, Արջևում երկու տարի դժվար, Թողուն աղբայրն ու կատակները մեզ հետ լինեն անդադար, անդադար, Զինվորներ ենք մենք, կայլում ենք վստա, ու չենք նահանջում, չէ որ հայրենիքը մեր, մեզ նով է հպար, Մեզ նոմ է կանգուն Սիմոներ ենք մենք Թոք ունենք ոգով Կործով ենք արդար Չէ որ հայրենիքը մեր Մեզ նոմ է ծաղկուն Մեզ նոմ է անպար Մեր ազգնա էլի որ սուսպուս դիմանը մա ամեն ինչին Ամեն զրկանք սուսպուս գլուխը կաղտանում է Արա ասախ եք խանձում է ժողովրդին, մեկա վելչում չեք ուտելու Դուղդում է էլի, թարխունով դուղդում Իչա, բայց չի սազում? Սազում է, սազում Միայն ու միայն ձեր գլխավորությամբ, հա Սես բոլորս մեղ տիրանդ հավաքվենք սես ժիգիանով հավեսով գնանք Բասը ինա, գետա, մետա Գնում ենք լողավազան Հայ ես ձեր չերը տանը Ես էլ եմ այդ յութից ուզում Ուզում ես արխամի Կենք է գուզել դու տանցը Հենց է վազելով բերեմ ու ամբարձում ճան Չէ վազելով պետ չի Արի, արի խմե Ես ի՞նչ է վիճակը Ձետ մայի տրուսի Աջա? Դո կամատ չված ու մարդի կերա Նա բավուլա Արե կարող աստ է յակուլակա Ամբարձում, կաղ ասկի հանկատը չի հեղը չես ջոգե Չէ այմ արդ ոչ չեմ հակե Այդղա կարող է շորհիտ հետ հանել ես չես զգացել Սա չէ էլի վայ Հատավ ասում եմ ինքը չի զգացել, բայց մենք է չենք տեսել Հա բայց ես տեսել եմ որ հակը բան կար Կամ կնալը շարվ էդ մեջնայիցը Do I feel it's too spy? Oi,
հոմո, դա։ Եսի աշկես իզուր բերին, ճամ։ Չէ, իրանք տեղափոխվել են, արդեն են հինտները չեն մնում։ Բայց բանից ի՞նչ կա։ Ումի՞ց։ Ինտերնետ դեր էլի։ Երի մորացել է Վարդիկ վերի։ Հեսա գալսեմ։ Գալսեմ։ Համարցում։ Ես եմ։ Համարց այդ խոմոնքը։ Ես ի՞նչ վիճակդ։ Գնա մի հատ Վարդիկ հագի շուտ արա։ Լսում եմ։ Եթե կամոց, ի՞նչ է սաղի ուշադ զուրքով վրա գրամ։ Քիչ ես խայտարակվել։ Վազի շուտ արա։ Լսում եմ։ Հետարին, հակի շալվարդ։ Բայց դու կասնեք Վարդիկը տակի։ Այդ շալվարդ, հակի, նոր գնա էլի, բայ։ Լսով եմ։ Բայ, թու ես ձեր։ Ես ատես զորամասում ինչ եմ արելու կես։ Չեթե են գնի փողոցները։ Հեր այկ ալապ են այկ։ Արի, արի, հմբլո ճան, արի։ Բայ։ Ի՞ է։ Չամշեն էր անե։ Հա։ Հա, հա, ապեր, կոպակ ենք արը, արի, հակի արի լողցի, արի, կուրմա։ Դո դու լսպասի տես Վարդանը կեզ ինչ օրնա գցել։ Ոնց արա, Վարդանը տեսել, արա։ Բա ոնց։ Vay kvara. Da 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 da. Hop! Ay. Zach. Zach, Arch, Zach. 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 Zach, Arch, Zach, der rum. Gangar. Zach, dort. Ջանշեն, կատակներ ես անում, հա, ես մտածում եմ տողում վերցնեմ, վատ չզգա իրեն, չնեղվի, դու դուրեք կատակներ ես անում, հա։ Պարոն Վարդանյան, դի անգիտակցաբար աստոցվել մոտոս ին աստոցավ։ Դոնել, այդ սաղ նրանից է, որ կապտյորկում պլիտա միասնելու համար, ես կեզ չպատժեցի, առիթավորվեցիր, Սա առաջին վերջի անգամը կլինի, որ ես ձեզ տեղ եմ տանում։ Վերջացավ։ Ես կտանեմ Էֆիոպա։ Օպա, օպա։ Էֆիոպա։ Էֆիոպա։ Օպա։ Արա պոնչես, դու էլի տրամարդություն չունես։ Ունեմ։ Այդտենց միշտ ուրախ եղի մամուճան։ Այդտենց միշտ ուրախ եղի ջիգեր ջան։ Գագո, երբ պիտի դու զորացրվես, ես պրծնեմ քեզանից։ Արա ինչ ես ասում։ Մոռացել ես, որ երկուսով իրար հետ ենք զորացրվելու։ Էն էլ ես իմ երբ, ամո։ Ոնց թե ես իմ երբ։ Արա դե հավես ինքս ծառայում ենք։ Ուզ թող ենք գնանք, հա։ Ես չեք անում։ Կարող ես պարկից մեջ բանել։ Դեմ կել է։ Մրդո ճան, այքու ցավը տանեմ, մենք ուղղակի դասավորում ենք։ Լավ եք անում, դասավորեք։ Էս է մի տեպ այք։ Էս ինչ հա։ Դուխի է։ Ապե բաղում նա։ Քոնն է։ Ոնց թե իմնա։ Հավ, մի երկարցրա, մի տեպ այք։ Արա բայց լուրջ ես ու նա համո։ Գագո դիր մի տեղ, հա գործուն ես։ Պետքա ճշտենք ու նա ջիգեր ջան։
Արա, արա ամա, արա քեզ կտան եմ էփիո պարա։ Արա մենք էլ ընկած նվեր ենք մանգալիս Մինասիս համար։ Արա սրանից է լավ նվեր ամուջան։ Արա շարիկներդ հոդըս ցնդեց գագո։ Ինչի հոդըս արա։ Արա ինչի մրդուն չասեց որ իննա։ Բայ էլի չկա։ Ջջոգիր որ անկապ ասեց։ Հա ի՞նչ անենք ամուջան։ Սրա տերը որ հայտնվի, կասեմ մրդունը ասել։ Վերջացավ։ Բայց ասացիդ մեջ դուզություն կա։ Արա դուզություն դուզության ծորը։ Գագո, հիմա հաստատ չճշտենք թե ասումն է։ Չէ, ամուջան։ Բա որ Մելոինը լինի։ Բա չէիր մտածել, չէ՞։ Թող մրդոն մտածի, տենց չի։ Տենց է։ Ձեզ որ գրիշները նայ։ Կանաչ։ Կաբուտ, թուն կանաչ, ինչ է ծո։ Ֆելոմներ է դուրը։ Բարոշ կոնե հոդով են։ Հա։ Հաու ջան։ Այ տղա, ինչի՞ չեք արել ներս լողնայր։ Լավ է։ Ինչ։ Մենակ չես էլի որ դու ջրից կվախենաս, չէ՞։ Չես վախենա, դու կզզվիս։ Հեսա որ կընկնեք բուժկետ հազարումի ինֆեկցիայով, այդ ժամանակ զրդ կխոսեմ ես։ Թող ինչ ինֆեկցիա, տղայսի չես լծի ուղեղդ։ Ինձիք թե բար քու գանգիդ մեջ մեկը նստած է, ճիշտ նստած չի դեմ էլի ով է։ Ասենք նստած է տեղ ավելքեն էլի։ Արտուկ չէ, ավլեգ ուղեղդ։ Ախպեր, ես գիտեմ որ իմ ասածները ձեր համար շատ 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 անհետաքրքիր է։ Դրա համար էլ ոչ էլ կասեմ։ Գնացեք որտեղ ուզում եք լողացեք, ինչ ուզում եք արեք։ Վերջ։ Բարո, ջելը պատկերացած էս բան էլի։ Ասենք խոսքի պատերազմ է, խոսքի հերու մեզնից։ Պետք է հարցակնենք թշնամու վրա։ Այդտեղ գեդը մեր, ոչ թե մեդ գեդը պետք է անցնի գեդնե կերդո դա։ Կերդո, տոել մանդրե, տոել ինչ զիբիլսես չկա մեջը, մենք պետք է անցնենք հիմի, պետք է հարցակնենք, դու ինչ կենես։ Գեդի լայնությունը լաս ես կանա։ Այդ դեռ դիշ կա բունի։ Այ մարդ քո գործը չի, դու ասա։ Դո լեն է, շատ լեն է։ Այնքան լեն է որ գերանե չես կնակցի վրան, էլի որ անցնես։ Ես էլ կշրջանցեմ։ Գեդը։ Հա, դու գեդը ի՞նչ է պետք շրջանցես։ Այ տղա։ Դո դի քերամանը մենք այդտեղով պետք անցնենք, դու լսա ի՞նչ կենես։ Ես եմ ի՞նչ կենես, աբջան։ Դու քեզի վնաս կուտաս, ինչի՞ չասնից դից։ Հա, խփես հաստատ քեզի։ Բայց գիտես ինչա, մագազինի մեջից պատրոնը քանես, մի ադ մարաղով, բանո, սպիրտով, լավ դինզինֆեկցիա կենես ու գյուլես քեզի։ Շատ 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 անհետաքրքիր է քոչ, շատ։ Հա, ես գիտեի օրեն վախտանից էլ քեզի համար շատ անհետաքրքիր զրուցակից եմ եղել։ Նա, Մինաս ջան, գագոնը ապեկար հանգանք։ Դուք ու եդը դուքով խոսաս։ Մինաս ջան, դե որ ասում եմ ես համոնել հետը սա էլի։ Ա համոնել է, եկե գլավ ջան, եկե։ Մինաս ջան, ջիգոր ջան, միացի դուշի, խացիմ այդ արի գինալնի դուխի, պատարիս ցիբյա։ Za uvalnyata, za uvalnyata minashan. Ale vero ve merden tarik. Chich nesad yes et lesun lav chidem, knak nui parna hayerinsek. Ha minashan, jigerjan, yesu hamon es dukhin nviyumen kes zoratservelu kapaktsitsyan. Merden chon. Ya, ya. Vesi khabar ay tara. Minashan. Jigerjan, chich nasat yesu hamon uzumeyk aveli lav, aveli choch ban kes nvidenk, vorovetev du aveli choch'in es arjani, jigerjan. Լավ, լավ, վերջացած։ Մինաս ջան, եւ ուզում ենք մեր շնորհակալությունը հայտնենք, որ դու ես զորամասում ծառայում ես։ Որ դու չլինեիր, չէ՞, մեզ հում-հում կուտեին, Մինաս ջան։ Որ դու չլինեիր, ապեր։ Մենք չենք լինի, ապեր։ Չէ, լավ, լավ, վերջացրեք։ Դավ էլ լոդ ունիցա։ Ո՞նց։ Ահա, այսի։ Լավ, նա, լավ է լոդ ունի, լավ է թանգանոց դուխի այսի։ Որտեղ ես դես կամ փող։ Վարուշ ջան, Մինասիս խաթեր մենք մեր ճանկն էլ կտանք, չենք խնա յապեր։ Ավրիկ, ավրիկ, գոեմ։ Զաշտո Մինաս։ Լավ է ջմշո։ Ես իշ կատակասեր տղա դուս եկա դու։ Գոնե ես կատակներ արա, որ մարդիկ ծիծաղան։
դու քեզին այի։ Ես գիտեի, որ էսի վարտիկից վրա աչք ունի։ Ինքը այն ժամանակվանից է աչքեր դրել վարտիկից վրա։ Ոխ, որը լավ է դարա ստերվիերի արա։ Արանես մի արա հելեմ ջիգյարը ծեցեմ արա։ Դա լավն է тебе, братан։ Դե իմ տղայա չհասկանալով մի բան ասաց, քո պեչի դրա համար նեղացնեմ։ Գարիկ, եկե քնենք, եկե քնենք։ Քնենք, երաստինանք, երազում խմենք։ Դե գինե գուրբանակ ու չի թույլ դերում խմել։ Բայց երազա, երազում ինչ ուզենք կարանք անենք։ Բա որ մեր երազներն ես դու գա տեսանը։ Այ եթե կքաշվենք։ Արա լավ էլի ապել։ Երազը ոնց պետք է դու գա տեսանը։ Ճիշտ է, ես իմ երազը։ Ինձով կարաս ինչ ես ես տեսե կամ են տեսե։ Էլե քջի, դու իմ աշակերտն ես, բայց մեկ-մեկ նես բաներից խոսում ես քեզ չեմ ճանաչում էլե։ Դու չգիտես, որ երազները չկատարված ցանկությունների ու երազանքների մտապատկերներն են։ Իրանք կարաս ստուգեն, մենք երազում ինչ ենք տենում, ըստ այդմ որոշեն թե ինչ ենք ցանկացել։ Իդքան բան։ Էհա, բայց ո՞նց կարաս ստուգեն, է։ Բայց տեխնիկան գիտես ո՞նց է զարգացել։ Տեխնիկայի միջոցով մի ամեն ինչ կարելի է։ Ահա։ Արդեն դաժե ինտերնետով համբուրվելու սարք են ստեղծել, փորձնական։ Ահա։ Մա դինեմ ես։ Ես որ երևակայությունս խոդ եմ տալի, չէ՞։ Ինձ բաներ եմ մտածում, որ դաժե լավ է։ Մտածում եմ դաժե ինտերնետով ուրիշ բաներ էլ կարող է հեսա ստեղծեն։ Լավ է, բոբշեմ։ Քեսը պետք է խուժանական սայթերում կանգնող աղջիկներից շատ զգուշ մնալ։ Կարող է չերեզի ինտերնետ վիրուսը գա կպնի։ Բա տեխնիկան գիտես ինչքան է զարգացել։ Սենց որ գնամ, արդիկ արդեն կամպյուտերի հետ կամուսնանա։ Այ ամրես, մտքերս կելթեսիր։ Կամպյուտերի հետ կամուսնանա մարդը, բուջուրիկ նոտբուքիկներ կունենա, ու կամաց-կամաց ես գլոբուսի վրից կջենջևիկը գնա մարդարարածը։ Ալավ է, եկե քնենք, քնենք։ Քնենք երազի մեջ միատ սաղը բան կխմենք։ Բայց մենակ երազում։ Դավա, ետ բույ։ Ես գիտեի իմ նա։ Չսի լեմ ամես ալա։ Գնաց։ Քես կտանեմ Էթիոպիա։ Ու գոդարը քես ընտանեմ մի խորտ բակտվա։ Ձոր ուզենամ մոդըս կստացվի էլի ձո տաղանդավոր մարդն ամեն ինչ ու տաղանդավոր է։ 100%։ Արա շտունադեմ թուխի եմ ստացեմ, այնակ տեսնիս վերջն է։ Սուսիկնան է վիրեն։ Ծոջե ապ, տեղեքն է ներգի բույց հուրա։ Մրդո։ Ա, Եգուրոս։ Ա։ Ուխին ուրես տարեցո։ Տապի կագոյն։ Կագոյն ինչի կուդաս։ Դե մտած տային ասի իրանք ավել լավ տեղավոր ունի։ Դե լավ լավ կնա կագոյն սակա։ Գագուենք ավել լավ տեղ բաց կլնեն։ Ահա։ Նա ֆիքսում է կյանքիդ կարևոր պահերը եւ դարձնում հասանելի քո ընկերներին։ Նա ուղղում է քեզ քո փնտրած վայրը եւ քո կապն է մտերիմների հետ։ I Ocean X8 Կոսմարտոնը Rich Electronics-ում Ջերմ եւ հաճելի միջավայր, համեղ եւ բազմազան ուտեստներ, բարձակարգ սպասարկում, մատչելի գներ, Գուսան ռեստորանային համալիր։ Արա համուջուն, հիմա գիտես չի, բայց մինասս ո՞նց է հպարտանում մեզնով, ո՞նց է հպարտանում։ Ոչ էլ է հպարտանում, ա։ Դու ասացիր, որ դուխին նվիրենք, մեզ բարեկեցիկ ծառայություն ա սպասում, բայց ոչ մի բան էլ չեղավ։ Արայ շիջիլ։ Բայ Ո՞й դա դից մի անգամ չի համո։ Արա հիմա մինասս որտեղ նստի,
մեզանից է խոսալը, որտեղ նստի ապեր, ու տենց կամանց, կամանց, մեր անունը կբարձրանա Համոջան, ու այդ շատ լավ էր, որ մենք իրան դուխի նվիրեցինք, կասեն, ես ինչ անուշ դուխի ես ծանել, կասի գագո ենք են նվիրել, բա ապեր. Ա, այդ ձևով, կասի Համո ենք են նվիրել. Գագո ենք. Համո ենք. Ասի գագո ենք. Բա ինչ ես մենակ հո անունը տալիս, որ? Ով ասեց, որ մենակ իմ անունն եմ տալիս, գագո ենք, այդ ենքն էլ դու ես. Իէ. Է. Բա? Այն դուխին ուր ավոր տավի մոտը, ուր ես դրել? Են որ մեզ նվիրեցիր, Մրդո ջան. Չէ նվիրեցի, տավեցի. Իէ, դու չասիր, որ այդ իմնը? Ասի քոննա, ասի տար միտե պայի. Ա, Մրդո ջան, մենք էլ պահելու փոխարեն, ավելի բարի նպատակով օգտագործեցի ջիգեր ջան. Ի՞նչ նպատակ արա. Բարեգործական. Չի խոսում. Դե դավայ գնացեք Մելոյին այդ կանա ասի. Ո՞նց, այդ Մելոյինն էր? Հա, դավայ կապտյոր կենա իջակ երկուսը. Գագո, բա որ ասում եմ մի հատ ճաշտենք նոր նվիրենք? Արա Համո ջան, մենք էլ կասենք այդ Մրդոն ա մեզ տվել. Կարողատն է ինչ չի? Տենցը. Հեսական. Դու ուր կան, կանասա տեղս են, վերցնեն կարախ, պրտիա գնայեմ չկաս տեղ, ուրա։ Հեսական կաս։ Մենք ենք Մելո ջան։ Արի, արի, ելնիք սարի։ Ուրա դուխին։ Մրդոյի նվիրած Մելո ջան։ Լավ չեն սրանք արա, ով ա ձեզ դուխի նվիրել։ Դու։ Ճիշտ ասում։ Չի հասկացա։ Մելո ջան, ջիկեր ջան, Մրդոն էդի ձեռը մտավ կապտյոր կա, ասեցի էդ ինչ ասեց դուխի ա, ասեցի բա ումնա Մրդո ջան, ասեց քոննա, ես էլ վերցեցի Մելո ջան, այդքան բան։ Եվ ինչ ես սա Մրդո։ Ատենց չէ էլ է։ Մի շխիղ է։ Ես որ մտա կապտյոր կա, իրեն կատակովաս ցիփրը դուխին իրանն ա, հետո ասի իմնա, տարմյած սիրուն տեղ տեղավորի։ Ապաց իրականում էդ դուխին ոչ քուկ դեղ է, ոչ է իրանցը։ Կեսի չսի բեր սեղանի մեջի տարակ կայս անդեր տեղը դիր։ Ադը մտածեցի իրանք ավել լավ տեղ կպան։ Արա, բայց դու ինչ մող ես տիպես ծո։ Մեկ-մեկ կեսի պարլսով այլու մեջի նա էլի։ Ինչ արա, դուք է մտածել եք համբես ճակատագիրը շատ շրայլ էր կտնվեց էր հանդեպ, հա։ Ուրա, դուխին պերեք, ուր եք տերեցո։ Դու ինչ բոլորն էր հետքն այկ այդ տղա, դուխին ուր եք տերե, հանեք տվեք ծո։ Մելո ջան, Մելո ջան, այդ դուխին, որ տվեց մեզ Մրդոն։ Հետո։ Հա, մենք էլ մտածեցինք մերնա։ Հա, հետո։ Նվիրեցինք Մինասին ապել։ Բայց մենք չգիտենք, որ այդ քոննա Մելո ջան, ինչ իմանենք։ Ինչ գիրե այդ։ Արա Մինասին եք նվեր տվե արա։ Մելո։ Ահա Մելո ջան։ Չո դուք սորտեք ինձ ինչի՞ պետք է դուսկակ այդ տեղը։ Մելո կարողա չեն իմացել։ Ուղները կարն են տվե չեն իմացել։ Լսեցո։ Ձեզի ուղիղ 5 րոպե ժամանակ։ Ինչ կուզեք երեք։ Ինչ ախ կուզեք երեք, կաշիները թերտեք, կինչ կենեք, ինչ չկենեն, ձի համար բացարձակապես անհետաքրքիր է։ Աբրանքս կդնիկ բերեք տակ, հասկցակ։ Հասկցակ։ Է, ախպեր ջան, ինձ ինչ կա։ Սաղ ունիմ, զորացրվելու մար, ամեն ինչ ունիմ, շորս, ամեն ինչ բան։ Չնայած դու այդպես մտածելու բան չունի, սա ամեն ինչ ուրիշ չէ, դեռ մեր հետև բաներ մեն մնացի, բան կարևորը ռաժոկը ունիս, չէ՞։ Հատը որ գնամ կոշիկ առնելու, միանգամից շորերս եք առնեմ։ Մակար ջան, քսեմ միշտերից կարտած տղեն դու ես, ոսկի ասենք ռաժոկնի ճղկյանի հայերեն, վոդահարիչ, չէ՞, ձեր բարբարով վոդապրտիչ կյանի, չէ՞։ Կրնգասեղմիչ։ Կոշիկամուտ։ Ոտա հարմարա պեղադրա պայտ։ Հայ, հետ ինձ սիրծո։ Ոտա հարմարա ինչ։ Պեղադրա պայտ։ Շատ լավն է, շատ լավն է, պրոստե հայրենը միշտ պետի երկար է անի, չէ, ամեն ինչ 5 կիլոմետրանոց բարել է։ Վարուշյան ախպեր ջան, բամ է դուսա Վարուշյան ախպեր ջան։ Բա եղավ, բա եղավ,
Բաժը ես կեղտոտ իրերի մասին չի սիրում խոսալ։ Ծխերալես, հա։ Ահա։ Էլի մենք ենք Մինաշ ջան։ Յա, ծը մինչ եղ, ինչ արիդ կա։ Մինաշ ջան, ասա Ջիգյար ջան։ Ջիգյար ջան, հիշում ես այն դուխին, որ տվեցինք քեզ։ Հավիշ կենեմ ձեզ, այդ սախ կյանքը չի կարնա մորանա։ Ինչ դուխի։ Ե, բխաբար չեղար տեղը կը վեդրամ դուխի մեին վեր։ Հետո ապճան, հետո։ Մինաշ ջան, այդ Հա։ Այդ ինչ է։ Այդ խոսածը։ Այնակ չսեք որ դիք ձեր կողմից չի եղը։ Դե նաև Մելոյի կողմից է։ Հատ էդպես եք, այդ տղա, ես է զարմացակսեմ, ախր դուք են չի բդին ձիտուխի բերեք։ Հելած է Մելոն։ Չէ։ Դե մի ադամսեք ես կողմերով էրը։ Հա, հարս չկա Մինաշ ջան։ Դավայ ախր։ Դավե, Ջիգյար ջան։ Կոֆե խմա։ Օքե։ Էրիկ։ Մելո ջան, ապել Մինասը քեզ է կանչում։ Ինչի։ Գիտեմ, Ջիգյար ջան։ Այդ գնացիք սիկտուխին դուր ասավ Մելոյին կանչե։ Չէ, չէ, չէ։ Ասես թող մի հատ անցնի, էլի։ Հա։ Ձեզի։ Ես վիսկարատոգի երկտների վրա կվառեմ։ Հասկացաք։ Տղեկ, լուր չգիտեիք, որ այդ Մելոյինն է։ Ամենայն լրջությամբ չգիտեին, Գրշտուն ջան։ Բա մի հատ ճշտեիք։ Համո, ապեր, Իս գարադոկի տուրնիկները շատ տաք են։ Դե, ցերեկվա ժամերին կպնել չի լինում։ Բարգուն։ Բարգուն, ապչան։ Էդ ի՞նչ նեղություն է իր քաշի։ Ի՞նչ նեղություն։ Դուխու համար կսեմ։ Ապրիս, ապչան, գոենք։ Իմացել էիր, հա, որ Գագուն ու Համոն իրանց անունից էին նվեր տվել։ Հա, հա, ապճան։ Սորտ են դոնք, պաման չս ես, մի տեղ այն, էր է, էր է լեն։ Կոֆեն ինչ եղավ է, այն մարդ։ Կոֆեմ խմես էդ նես, ապճան։ Հա, հա։ Լեղի խմես, չէ դու։ Հա, դարը էլնի։ Իմացար, լեղին դարն է։ Գիտեմ։ Տնևալնի։ Այ կամանդիր ջան, խմեք ասում եմ։ Դո իմալ խմենք, այ մխո ջան։ Ծառայության մեջ ենք։ Ծառայության մեջ չենք, կամանդիր։ Եսի երազնյակա, երազնյակ։ Հաստատ երազան։ Բայ, հա բա ինչ է։ Քաշեք գլուխներդ։ Բայց չասինք քնենք, երազուն նոր խմենք։ Հա, դե եթե երազ, հա, բարձ չկա։ Դե որ երազ չներ, ես է չէի խմի։ Ել չեցը։ Ա, եղա պապի գարա։ Ա, չարմ տոնը։ Ես լրի դեք ձեզ կորսերը, հա? Ես ինչ ասում եմ, ոքի։ Ա, քո չարմ տոնը, բարո մարդերա, ինչի երազա, երազա։ Երազա։ Հա, բան չի կսա արխային խմում, դե շատ ու գիտեր կավողաբեր։ Հա, դե որ երազ է դուրիշ։ Բայց գիտեք, չէ՞, որ երազ շելը ինչ օր է ձեզ կսել, հա։ Դա վերջ, դե լավ այս երազա։ Հրբաց լեմ միրապը։
Բայց ես ու՞մ էր ազնա։ Ձեր հետ եմ։ Համբարձում եմ, պարոն Վարդանյան։ Հա, համբարձում։ Արայ բարադի նվեր կաց։ Քո հետ է։ Ինչ ես ուզում արա։ Էդ ինչի Վարդանին ասիր, որ իմ երազներ, հա։ Ինչ։ Իմ ասել է ինչ, հա։ Սրանց հետո երազներից մեջ եկել ես, սենց կտան բերան մերան կխառնեմ իրա։ Սրաննա, երիկչի երազներից գալիս ես, մի հատ է վրովս երկում մերկում ես արա։ Ինչ ես խոսում արա։ Ե Լզենները տարա։ Թողեք մի շիշ բան խմենք էլի։ Ընքնի չանես դու ինձ։ Եթե ինքնա մունած գալի։ Հոմո, ու շատ չես բախում։ Դե ինչ չի, որ դողցնում եմ։ Բայց մեջդ վախ կա, չէ։ Հա, դե ինձ թեթև մազսնում այլի։ Զգացնելա տալիս։ Սպարգել եք, հա։ Կարողա մի ամեքենիկ։ Ձեզ ես ի՞նչ կսեմ ծա։ Դուխիս։ Ճարեք, գետնիկ բերեք, տակ, ասկ ծար այդըղա։ Ինչը կրնա միամիտ կարակազիլի սալատ տարնակ։ Են մողես նուրադոր պոչն եմ դիկ կդրեմ։ Մրդու! Սա մրդու! Հմբը, են ագնոցըտ ինչ ադիր։ Է մոտըսը։ Շարայինի բանի ժամանակ կդնեն։ Ես երկաթնի տակացը վերա։ Չնայց ես է մի բան չի, բայց գոնը նրանից ծալնա։ Հա, հետո, ասմես Շարայինի բանի վաղթ ինչ։ Ասմեն Շարայինի… Զգաստ։ Ես ինչ եք անում ստեղ։ Մխոն հովանում էր։ Ես էի մաման նստած հանգիստ էի վայելում։ Գնացեք կապճուր կա։ Մի հատ արկղ կա, պիտի տեղափոխենք։ Լացոյան! Շուտ արեք։ Ես պայցավարև, ես արկղը պտի տանայնք։ Հա, բայց որ։ Հեսի արկղ չի ախր, եսի այն շալ շկույքը։ Հես եսի վեգալ եմ վարինգիտ կստանամ։ Ես եսի չեմ կարա տան։ Դինիմ ես։ Արա, ախր, եսի, եսի մուր բրի տանենք, ոնց բլնենք, ինչ անենք, ուվ, մեջների խալտի աշը մենք է, ինգ արա։ Լավ լսի կեզ ինչ եմ ասում, հմբու, հանգած Մելիք Սեյցյանը որ եկավ, ասես, դավայ, տարեք, հանեք դուս, բան մենք իրա ասացով կանենք, բայց հենց հելնենք դուս, ես կասեմ, վախ, ռևմատիզմս, մեջքիս ծավը բլնեց, ես անենյան կծեմ յաշիկը կնգնի ոտիտ, դու էլ վախ, ոտս, ախ, վախ, ես քո մենքում տենց ու ոչ դու կտանես, ոչ ես, ասկցանք իրար։ Հարց չկա։ Դե բնականաբար ոտիտ չի ընգնի, էլի, դու տենց ձև կանես, յանի ընգա ոտիտ։ Հասկանում ես ինչ եմ ասում։ Հա, հասկանում եմ, տենց արկղը կթողեմ, իբր ոտի սնգավ, տենց գորան, բան, բան, տենց… Այ աբրես, եղավ, դե մի հատարի փորձանենք, որ սեղ չոտքի գնա հալլած կարակի պես, բլնի։
İnç ağrı. Դորմը ձենետ կտրես գնա հանգիստ ծառայ։ Ես էլի հանգիստ ծառայեմ, բայց ձեր պահվածքը երբեք չի փոխվի։ Էլի ա եղել sense դեպքը, որ դուք սաղմոսերը քաշել եք ինձ բան չի մնացել։ Մխո։ Կարո՞ղ քաշը մաշելես։ Մխո։ Ach, Mones Preis. Mir's nove Herr Bart, mir's nove